Հաղորդման հովանավորն է իսպանական My Baby եւ Bambino տակդիրների ապրանքանիշը։ Ուշադրություն, վերջապես աշխարհահռչակ իսպանական ին դասընկերության մանկական տակդիրները Հայաստանում են։ Նորույթ My Baby երկկողմանի ձգվող ժապավեններով, գերզգայուն ծածկույթ, պատված հակաբորբոքային եւ բուժիչ ալոեի շերտով։ Եվս մեկ նորույթ Bambino Porti շրջանում հատուկ կտրվածքով։ Գերզգայուն ծածկույթ, ջրակայուն պոլիէթիլենային արտաքին շերտ, հատուկ չկրտնացնող նյութերով։ Հիշենք, My Baby Bambino, Իսպանիա։ Ուրախ պատմությունները շարունակվում են։ Ողջույն Հայ Մայրիկի հավատարիմ բարեկամ հեռուստադիտող։ Վերջերս ինձ համար մի բացահայտում եմ արել։ Մայրության աշխարհում ուրախություններն ու հոգսերը բոլորի համար նույնն են։ Բոլորն էլ անհանգստանում են, երբ իրենց երեխան հիվանդանում է, ուրախանում, երբ փոքրիկը հերթական նվաճումն է գրանցում եւ այլն։ Այդքանով հանդերձ յուրաքանչյուր մայրիկ յուրօրինակ է, անկրկնելի, քանի որ մեզանից յուրաքանչյուրը ձևավորում է կենցաղավարության, երեխաների խնամքի ու դաստիարակության իր կանոնները։ Ինչ վերաբերում է կանոններին, պետք է նկատեմ, որ դրանցից մի քանիսը վաղուց ապրել են իրենց ժամանակը, սակայն շարունակում են ազդել ժամանակակից հայ մայրիկների վրա։ Մեկ օրինակ. մինչ օրս հայ շատ կանայք լսել չեն ցանկանում իրենց երեխաներին դայակներին վստահելու մասին։ Պատճառները բազմաթիվ են ու դրանց ես դեռ կանդրադառնամ։ Սկզբի համար ցանկանում եմ, որ դուք ճանաչեք մի մայրիկի, ով բազմիցս դիմել է դայակի օգնությանը եւ օզարմանք գոհ է։ Այս փոքրիկը Հայկն է, նա 3 տարեկան է։ Հայկը բոլորովին վերջերս է սկսել մանկապարտեզ հաճախել, մինչ այդ նրան խնամում էր դայակը, քանի որ Հայկի ծնողները դերասանուհի Լիլիթ Տիտոյանն ու հեռուստահաղորդավար Սուրեն Արուստամյանը մասնագիտության բերումով ստիպված էին հաճախ բացակայել տանից։ Ուստի օրերից մի օր օրախնդիր դարձավ Հայկին դայակ գտնելու հարցը։ Լիլիթը որպես հոգատար մայրիկ իհարկե չէր կարող պատահական որևէ մեկին վստահել իր երեխայի խնամքն ու դաստիարակությունն, ուստի ստիպված էր երկար ու չափազանց լուրջ զբաղվել ապագա դայակի փնտրտուքներով։ Շատ փնտրտուքների մեջ էինք, որովհետև իհարկե շատ կան այդպիսի ծառայություններ, որոնք առաջարկում են դայակներ, բայց այստեղ վստահության հարցն է առաջ գալիս եւ այդպես փնտրտուքների մեջ մենք գտանք ծանոթ մի կին, որը զբաղվել էր այդ գործով արդեն երևի մի 7-8 տարի։ Չգիտեմ, շատ վստահեցինք երեխան էլ հաճույքով։ Մենք սկզբում ծանոթացրեցինք իրեն, մի քանի անգամ այցելեցինք, որպես հյուր գնացինք, հետո տեսանք, որ երեխան հարմարվում է, արդեն տարանք։ Լավ դայակը համալիր հասկացություն է։ Արևմուտքում օրինակ դայակը պետք է հոգեբանական, բժշկական, տնայնագործական կուրսեր անցնի։ Հայաստանում սակայն առայժմ գոյություն չունի դայակների ինստիտուտ, ուստի դայակ ընտրելիս մայրիկները հիմնականում առաջնորդվում են մարդկային որակներով, ծանոթ բարեկամների խորհուրդներով։ Հետաքրքիր կլինի իմանալ, թե Լիլիթը հատկապես ո՞ր որակներն է կարևորել դայակ ընտրելիս։ Միանշանակ չեմ կարող ասել, երևի բոլորը միասին, եթե գործ ունի երեխայի հետ, կարծում եմ այդ ամեն բոլոր հատկանիշները պետք է ունենա։ Հետո շատ կարևոր է, որ դայակը ինքը մայր լինի։ Եթե դայակը ինքը մայրը, բնականաբար երեխային կվերաբերվի սրտացավ կլինի եւ հոգեբանորեն կհասկանա, ավելի լավ կկրթի։ Չգիտեմ, բոլոր հատկանիշները շատ կարևոր են։ Փաստը, որ դայակ գտնելը գործի միայն կեսն է, հոգեբանները երիտասարդ ծնողներին խորհուրդ են տալիս շատ զգուշորեն երեխայի կյանք մտցնել դայակին, թեև դա դեռ չերաշխավորում, որ ձեր փոքրիկը գրկաբաց կընդունի դայակին։ Բարեբախտաբար Հայկը տեսարաններ չի սարքել, ավելին այսօր, երբ դայակն այլևս իր կողքին չէ, ժամանակ առ ժամանակ կարոտում է նրան։ Ես պիտի ասեմ, որ Հայկը շատ մարդամոտ երեխա է, շատ շատ երեխաներ եմ տեսել, որ դժվար են, ինչու իրենց մամայի անջատվում փոքրում, բայց Հայկը շատ մարդամոտ, նա մանավանդ, երբ որ ինքը ավելի փոքրիկ էր, չգիտե, այդ խնդիրը չկար, մոռանում էր իր ծնողների մասին, մոռանում էր, ու չնայած մենք այդպես որ այցելեցինք, ծանոթացրեցինք, ավելի ինքը հետո հեշտ գնաց, բայց այդ խնդիրը չի եղել, չգիտեմ, միանգամից հարմարվեց, նույնիսկ հետո, որ արդեն չէինք տանում, ինքը հիշում էր։
Որքան էլ Հայկը սիրում էր իր դայակին եւ որքան էլ նրա ծնողները գոհ էին նրանից, եկավ մի ժամանակ, երբ Լիլիթը կարևոր որոշում կայացրեց. Հայկն այլևս չի գնա դայակի տուն։ Երբ որ երեխան չի խոսում, այսինքն ավելի քիչ է խոսում, շատ կարևոր է, որ ինքը լինի առան, խնամքը լինի կենտրոնացված իր վրա։ Երբ որ արդեն ամեն ինչ կարողանում է բացատրել, խոսել, ուրախանալ, խաղալ, լավ կլինի, որ շատ երեխաների մեջ լինի, որ էգոիստ չդառնա։ Նա մանավանդ, եթե ինքը տանը մենակ է, մի երեխա է։ Լիլիթի խոսքից մեկ հետևություն կարելի է անել. ոչ միայն կարևոր է ժամանակին ու լավ դայակ գտնել, այլև ժամանակին եւ նրբանկատորեն հրաժարվել դայակի ծառայություններից եւ կրկին հանուն երեխայի։ Մեր անցկացված հարցումները ցույց են տվել, որ 20-ից 45 տարեկան 100 կանանցից 70-ը չի վստահում դայակներին։ Ես իհարկե չեմ պատրաստում այդ 70 կանանց հարցնել, թե ինչու։ Փոխարենը կդիմեմ փորձառու հոգեբանին։ Ի վերջո, ինչու է հայ կանանց մեծամասնությունը խուսափում դիմել դայակների օգնությանը։ Այն մայրերը, որ այդպես են ասում, նրանք ինչ-ինչ մտավախություններ ունեն, որ հանկարծ իրենց երեխան կարող է իրենց մոռացության մատնել։ Այս զարմանալի խանդ կա նաև դայակի հանդեպ, ինչ կա, որ սա շատ բնական է հոգեբանորեն։ Իսկ այն մայրերը, որոնք իսկապես գիտեն, թե ինչ է դաստիարակությունը և վստահում են մեկ ուրիշին, այսինքն այն անձնավորությանը, որը իսկապես զբաղվում է դրանով և դա դայակի կարգավիճակ ունի, դայակի մասնագիտություն, դա շատ նորմալ երևույթ է։ Երեխային չեն վստահում արդյոք ուսուցչի առաջին դասարանում, այն էլ հիմա մեզանում, երբ արդեն 5 տարեկանից են դպրոց գնում, կամ դաստիարակին չեն վստահում, մանկապարտեզին չեն վստահում, վստահում են, չէ՞, կա այդպիսի ուրեմն պրակտիկա, երեխան աստիճանաբար հարմարվի սոցիալական կյանքին։ Անշուշտ ցանկացած ասպարեզում էլ կան եւ լավ եւ վատ մասնագետներ։ Ասում են կատարյալ դայակ գոյություն չունի, սակայն եթե դուք լավ դայակ եք հանդիպել, ապա համարեք, թե գանձ եք գտել։ Բայց սպասեք, գտնելու համար փնտրել է պետք, որտեղ եւ ինչպես կիմանաք տեսանյութից։ Դուք զբաղվածքին եք եւ ստիպված եք ժամանակ առ ժամանակ կամ գուցե ամեն օր երկար ժամանակով բացակայել տանից։ Ձեր փոքրիկին դայակ է պետք։ Հուշում եմ 6 քայլ, հետևելով որոնց կկարողանաք լավ դայակ գտնել։ Քայլ առաջին. Զանգահարեք կամ այցելեք համապատասխան կառույցներ կամ աշխատանքի տեղավորման գործակալություններ։ Այստեղ ձեզ կառաջարկեն մասնագիտական տարբեր ոլորտների դայակներ, պարզապես լավ կանանցից մինչև պրոֆեսիոնալ դայակներ։ Քայլ երկրորդ. Առաջարկվող մասնագետների ցուցակից առանձնացրեք նրանց անուններն, ովքեր առաջին հայացքից ձեզ դուր եկան։ Քայլ երրորդ. Կապվեք տեխնացու դայակների հետ եւ հարցազրույցի հրավիրեք։ Ժամադրեք նրան ձեր տանը տարբեր ժամերի եւ ամենակարևորը այդ հանդիպումից մեծ պատմություն մի սարքեք, որպեսզի ձեր երեխան չլարվի։ Քայլ չորրորդ. Նախքան տեխնացուներին հանդիպելը կազմեք հարցազրույցի հարցերը։ Քայլ հինգերորդ. Այսպիսով հանդիպումը կայացավ, դայակը ձեր տանն է։ Հուշում եմ հարցազրույցի ամենակարևոր հարցերը։ Ինչ կանեք, եթե երեխան տանը կամ փողոցում ընկնի ու վնասված կստանա։ Ինչպես եք վարվելու մշտապես ծագող դժվարությունների ժամանակ։ Օրինակ, երեխան չի սիրում համվել, հագնվել, զլանում կամ չի թողնում լվանալ ատամները, հրաժարվում է ուտել եւ այլն։ Ինչպես եք զբաղեցնելու երեխային։ Ինչ կանեք, եթե հանկարծ երեխայի ջերմությունը բարձրանա։ Ինչ եք կարծում, պետք է արդյոք պատժել երեխային եւ ինչի համար։ Կհամաձայնեք աշխատել, եթե տանը տեսախցիկ տեղադրվի։ Որոշ ծնողներ հարցազրույցից հետո նաև կարճատև փորձաշրջան են պահանջում, հետևելու թե ինչպես է դայակը ճաշ պատրաստում, զբաղվում տան գործերով, ինչպես է խնամում երեխային եւ այլն։ Քայլ 6-րդ. Եթե դուք գոհ եք հարցազրույցից, կազմակերպեք ձեր փոքրիկի եւ դայակի հանդիպումը։ Եթե երեխան արդեն ունակ է հասկանալ, անպայման բացատրեք ձեր բացակայությունների պատճառը եւ դայակ վարձելու կարեւորությունը։ Դայակի փնտրտուքի ճանապարհին մի մոռացեք ամենակարևորի մասին։ Դուք պետք է ընտրեք ոչ թե պարզապես դայակ, այլ դայակ ձեր երեխայի համար։ Ուստի պետք է նախ եւ առաջ հաշվի առնել փոքրիկի տարիքը, տեսակը, բնավորությունը։ Բերեմ համագումարի, զինվեք տեղեկատվությամբ, հարց ու փորձ արեք այն մայրիկներին, ովքեր արդեն դայակ ունեն, հաշվի նստեք ձեր երեխայի ցանկությունների հետ եւ անպայման տեղեկատվություն հավաքեք ընտրված դայակի մասին եւ նոր միայն բացեք ձեր տան դռները նրա առաջ։
ինչ մենք հայերս երկմտում ենք օգտվել դայակի ծառայություններից, թե ոչ, արևմուտքում դա մի պրակտիկա է, որը կիրառվում է անհիշելի ժամանակներից։ Հաջորդ տեղեկատվությունը դայակներին վատաբանելու միտում ամենևին չունի։ Պարզապես այս թողարկմանը պատրաստվելիս ես մտաբերեցի այն։ Մի քանի տարի առաջ բրիտանական պարբերականներից մեկում տպագրվեցին հանրահռչակ Բեքհեմների ընտանիքի դայակի Էբի Գիբսոնի խոստովանությունները։ Միս Գիբսոնն ամենայն մանրամասնությամբ պատմել էր, թե ինչ առօրյայով են ապրում Դեյվիդն ու Վիկտորիան, պատմել էր նրանց վիճաբանությունների, Դեյվիդի երևակայական սիրուհու և մի շարք այլ խիստ անձնական բաների մասին։ Բեքհեմների համբերության բաժակը լցվեց այն բանից հետո, երբ դայակը նույն այդ պարբերականին տրված երկրորդ հարցազրույցում ասաց, թե իբր Դեյվիդը զանգահարել է իրեն ու սպառնացել։ Սկսվեց դատական քաշքշուկ, ինչի արդյունքում Միս Գիբսոնը ստիպված եղավ որոշակի տուրք վճարել, իսկ պարբերականի տնօրինությունը խոստացավ այլևս որևէ բան չտպագրել Բեքհեմների մասին առանց նրանց թույլտվության։ Հայտնի հայ մայրիկն, ում կտեսնեք մի քանի վայրկյանից, առայժմ միայն մտածում է դայակի դիմելու մասին, թեև շատ շուտով նա վերադառնալու է մասնագիտական դաշտ, իսկ նրա 10 ամսական փոքրիկն այդ ժամանակ հաստատ դայակի կարիք կունենա։ Համոզված եմ, հիշում եք, թե մի քանի ամիս առաջ ով էր վարում Երկիր մեդիա հեռուստաընկերության «Երկիրն այսօր» լրատվական ծրագրի ռուսերեն թողարկումները։ Ճիշտ է, Գոհար Հայրապետյանը։ Դուք կարող եք և չճանաչել այս կնոջը, քանի որ սովորել եք տեսնել նրան գործնական, խիստ հայացքով և կոստյումով։ Այո, այս Գոհար Հայրապետյանն ինձ նույնպես անծանոթ էր։ Գոհարն ով նախքան դստեր և այդ ծնունդն աշխատում էր երկու տարբեր ընկերություններում, իր համար բոլորովին անսպասելի դարձավ մայրիկ տնային տնտեսուհի։ Դժվար է, գիտեք ինչ է, այդ ինֆորմացիոն վակուում, որ դու հայտնվում ես, որ դու սովորես գործունյա, ողջ օրը զբաղվես, աշխատես, ու հանկարծ դու հայտնվում ես, ինչ-որ բլոկադայի մեջ, երեխա, առավոտից երեկո, ճաշ, պամպերս, դա շատ դժվար է, ես ինձ թվում է, թե պատրաստ եմ, բայց պատրաստ չես, մոտ 5 ամիս անցավ, նոր ես կարողացա ինձ հավաքել ու ինչ-որ մտնել հիմնի մեջ, ինձ շատ դժվար էր։ Գոհարն այն կանանցից է, ում կյանքում ամեն բան իր տեղն ու ժամանակ ունի։ 7 տարի ապրելով ամուսնական երջանիկ կյանքում նա նույնիսկ չէր մտածում երեխա ունենալու մասին։ Կար այլ նպատակակետ՝ հաջողություններ մասնագիտական դաշտում։ Երկար ժամանակ այս հրաշքին չէի ունենում, ուզում էի զբոսնել, աշխարհ տեսնել, մանգալ, իմ համար իմ կյանքով ապրել, բայց եկավ մի պահ, որ հասկացա, որ արդեն ժամանակն է, նաև ընտանիքը լրիվ չի, և թութակը, որ մենք էլ թութակ էինք պահում, ծառը կա թութակի, հիմա Եվան է ծառը խաղում, թութակը չի փոխարինի երեխային, ու ընտանիք չի լիարժեք, ու հիմա մենք լիարժեք ընտանիք ենք, Եվան, ավելի ճիշտ Վահանդուխտը, ընկերուհիս ամուսնուս անունով է դրել, Վահանդուխտ, շատ նման է ամուսնուս, անունը դրել է Վահանդուխտ։ Այսպիսով ծնվեց Եվան, հիմնովին փոխելով իր գործունյա մայրիկի կենսակերպը, սակայն պետք է նկատել, որ Եվայի ծնունդը թույլ տվեց, որպեսի բացահայտվեն Գոհարի նախկինում անհայտ հատկանիշները։ Հապա նայեք այս փոքրիկին, այս զարմանալի հնարքները նա սովորել է իր մայրիկի օգնությամբ։ Բա էլ ինչ գիտենք, արի մատ պրեսը ցույցտու, մատ պրեսը, ահա, դու պետք է ծափարեք ես տեղ, ինք սպասնա, որ ծափարեք, դավայ, մի հատել, ահա, ապրեք, տեսեք ես ինձ աղջիկ եմ, ուզում եմ կախվել, Եվան կարծես հոգնեց ակրոբատիկ հնարքներից, ուստի Գոհարը տեղավորում է նրա ճոճանակի մեջ ու մի փոքր շունչ քաշում։ Մեր աղջիկական զրույցի ընթացքում էլ նա պատմեց իր առաջնեկի սեռի և անվան հետ կապված զավեշտալի պատմությունը։ Անկեղծ ասած, ես ի սկզբանե գիտեի, որ ես աղջիկ եմ ունենալու, ես միշտ երազել եմ ու ես անգամ անունը գիտեի, դեռ շատ փոքր էի, և որոշել, որ ես աղջիկ եմ ունենալու, անունը լինելու է Եվա։ Ու շատ հետաքրքիր պատմություն եղավ, քույրս երբ սպասում էր իր երկրորդ բալիկին, ասել էին բոլոր ընտրազուկերը, ասել էին, որ աղջիկ է լինելու, ու 8 ամսականները ասեց, ինչ ես լինելու, ու ասեց Եվա, ասեց, բայց Եվա դա ինք երազանքն է, ես եմ միշտ երազ է Եվա դնել, ինչի որ ինքը շուռ եկավ, ու շատ հանգիստ ասեց, գիտես, դու 3 ամիս ունես, եթե դու հասցնես 3 ամսում ամուսնանալ, երեխա ունենալ, ես չեմ առարկի, եթե դու Եվա դնես, ու ծնվեց տղա, ու ասեց, որ դա իմ աչքն էր, ես ասեցի, որ արդարություն գոյություն ունի, դրա համար վերև աստված կար, քանի որ դու որոշել էր իմ երազանքը սեփականել,
Աստված տնօրինեց, որ դու տղա ունենաս։ Ես ունեցա Եվային։ Երբ Գոհարն օգնում էր դստերը տեղավորվել ճոճանակի մեջ, նա զգուշացրեց, որ իր դստեր բոլոր հետաքրքրությունները տևում են 5 րոպե։ Այդպես էլ եղավ, 5 րոպե անց Եվան դժգոհության նախանշաններ ցույց տվեց։ Այսպիսով նա հայտնվեց հատակին իր սիրելի խաղալիքների արկղի հետ։ Հանգստության այս 5 րոպեներն էլ օգտագործեցին և խոսեցին Գոհարի մայրական գիտելիքների և հմտությունների մասին։ Գլխավոր սկզբունքը սերն է, երեխային պետք է սիրով շրջապատել, ու գլխավոր երեխան չպետք է լացի, դա սկզբունք է, որ ասում են, որ կապրիզ է, թող լացի, թող դրեք ենտեղ, կահանգստանը չի կարելի, երեխան երբեք չպետք է լացի, երեխան պետք է միշտ ուրախ լինի, եթե ինքը լացում է, ուրեմն պրոբլեմ ունի, որովհետև ինքը լացով է արտահայտում, իր բողոքը, ինքը չի կարող ինքեզ բացատրել, եթե երեխան գոհ է ժպտում, ոչ ջրում, դրա համար չի կարելի չոր երեխանին ռամկաների մեջ դնել։ Միայն պետք է ռեժիմ ունենալ, այդ կողմից ես գտնում եմ, որ չէ, ռեժիմը ճիշտ է։ Նախ իրեն է հեշտ, դու հասկանում ես, հիմա ինքը լացում է, դու գիտես, որտեվ ռեժիմով է, սոված է, թե քունն է տանում, որտեվ եթե կուրշտ ես լացում, ուրեմն հաստատ քունն է տանում կամ միտեղ ցավում է, բացառում ես այսինքն սոված տարբերակը։ Իսկ եթե անռեժիմ է, դու լացում դու չես հասկանում, ինքը սոված է, քուննա տանում, ինչնա, դու ոչինչ չես հասկանում, ու բացի այդ քեզ են հեշտ, այն առումով, որ դու քո օրը դասակարգում ես։ Եվան լսեց ռեժիմի մասին ու հիշեց, որ եկել է զբոսնելու ժամանակը։ Դե եթե եկել է, ուրեմն պետք է գնալ զբոսնելու։ Տան հարևանությամբ գտնվող այս պուրակը Գոհարն ու Եվան շատ են սիրում։ Այստեղ Եվան կատարելագործում է իր ակրոբատիկ հմտությունները։ Թողնում եմ առանց մեկնաբանության։ Մաման բացաթողում, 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 ապրի, ապրի, Եվան, ապրի, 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 այստեղ ծափենք տալի, ծափենք տալի։ Անհոգ, ուրախ ու ժպտերես, յուրաքանչյուր մայրիկ հենց այսպիսին է ցանկանում տեսնել իր զավակին։ Եթե յուրաքանչյուր ծնող կարողանար կանխորոշել իր երեխայի ապագան, հավանաբար առաջնահերթ կցանկանա նրան երջանկություն, ամենասովորական մարդկային երջանկություն, Գոհարի ցանկությունն այդպիսին է։ Ես կուզեինք երջանիկ լիներ, միայն դա կուզեի, բախտավոր երջանիկ, կապ չունի ինչ ուզում է լիներ, ինչ ընտրություն ուզում է անել, թող երջանիկ լինի, իսկ իր կարիերայի վերաբերյալ ապագան իմ ընկերներն են որոշել, նրանք հայտարարել են, որ Եվան պետք է մոդել դառնա, որովհետև ասացին, ավելի հեշտ է պոդիումով մի քանի անգամ քայլի Միլանում, եվրոներ կուղարկի կապրեք էլի, իսկ այստեղ ինչ անելու, ամբողջ օրը աշխատելու է, չարքաշ, ենթադրեք ընդեց մամայի ասպարեզը, ժուրնալիստիկա, ինչ է հասնի, ինչ է հասնել, ավելավը մոդելին է, այնպես որ մենք մոդելի ուղղությամբ ենք աշխատում, չենք ուտում, շատ վատ ենք ուտում, դիետա ենք պահում, մնաց Միլանը։ Գոհարին ու Եվային թողնում է այգում և հեռանում, մայրը դուստր են, հավանաբար խոսելու բան կունենա, չխանգարենք։ Հայ մայրիկ ծրագրի հովանավորն է իսպանական Ինդաս ընկերության պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, Կերոն Լուս ընկերությունը, որն առաջարկում է փոքրիկների խնամքի և առողջության նոր չափանիշ՝ My Baby և Bambino, մեկանգամյա օգտագործման տակդիրներ, շնչող և գերկլանող մակերևույթ, հատուկ կորգից նորացնի պորտի համար, և ուշադրություն, My Baby ապրանքանիշի տակդիրների արտաքին շերտը հատուկ շնչող նյութից է, իսկ Bambino-ն պատված է չքրտնեցնող պոլիեթիլենային մակերևույթով, My Baby և Bambino, ուրախ պատմությունները շարունակվում են։ Երկրի եթերում շարունակվում է Հայ Մայրիկ ծրագիրը, հրավիրում եմ նորատի բոլոր մայրիկների ուշադրությունը, կարծում եմ դուք արդեն հասցրել եք հասկանալ, որ նորացնին խնամելուց առավել հաճելի ոչինչ չկա, սակայն երեխայի խնամքը պահանջում է որոշակի գիտելիքներ, ճիշտ է, լավագույն ուսուցիչը փորձն է, սակայն համաձայնեք, որ ինչ-որ բանից սկսել է պետք, այսօր ես առաջարկում եմ խոսել մի շատ զավեշտալի գործընթացի մասին, հաջորդիվ սովորում ենք ճիշտ և առանց խուճապի կտրել երեխայի եղունգները։ Մանկան խնամքի վերաբերյալ գոյություն ունի մի չգրված օրենք, անկարևոր ոչինչ չի լինում։ Սկսած եղունգների խնամքից մինչև վարսերի խնամք յուրաքանչյուր ծնող պարտավոր է բծախնդրորեն վերաբերվել փոքրիկի հիգենային։ Երեխայի եղունգների ճիշտ խնամքը կարևոր է ոչ միայն հիգենայի, այլև ապագայում սեփական մարմնի հանդեպ երեխայի մեջ մակրասիրություն սերմանելու տեսանկյունից։ Փոքրիկ սուրենի եղունգները կտրելու ժամանակն է, այդ գործընթացն իրականացնում է նրա մայրիկը։ Thank you.
Իգիտություն երեխայի եղունգներն ավելի լավ է կտրել լոգանքից անմիջապես հետո։ Այդ ժամանակ դրանք ավելի փափուկ են լինում, բայց Սուրենի մայրիկը որոշել է չսպասել լոգանքին, իսկ եղունգները փափկեցնելու համար օգտագործում է հատուկ քսուկ։ Սպասելով մի քանի վայրկյան մայրիկը գործի է անցնում։ Հավանաբար նկատեցիք, մկրատը, որով մայրիկը կտրում է երեխայի եղունգները, նման չէ սովորական մկրատի և դա պատահական չէ։ Երեխայի եղունգները չի կարելի կտրել սովորական մկրատով։ Դրա սուր ծայրերը կարող են վնասել փոքրիկին, քանի որ վերջիններս եղունգները կտրելու ժամանակ գրեթե միշտ թափահարում են ձեռքերն ու ոտքերը։ Այսպիսով, ընտրելով մկրատ ձեր փոքրիկի համար, հետևեք, որ վերջինն ունենա այսպիսի կլորացված ծայրեր։ Երեխաների եղունգները շատ արագ են աճում, իսկ երկար եղունգների տակ հավաքված կեղտը կարող է ամենատարբեր վարակների պատճառ դառնալ։ Բացի այդ, երկար եղունգները հեշտ են կոտրվում, իսկ դրանց սուր ծայրերը կարող են վնասել փոքրիկի նուրբ մաշկը։ Անկախ ամեն ինչից, հատկապես նորածինների թաթիկները ցանկալի է գոնե քնի ժամերին ծածկել այսպիսի ձեռնոցներով, որոնք կպաշտպանեն փոքրիկին իր իսկ եղունգներից։ Ինչ վերաբերվում է եղունգների երկարությանն, ասեմ, որ շատ կարճ նույնպես խորուր չի տրվում կտրել, քանի որ չի բացառվում, որ կվնասեք նաև մատների մաշկը։ Մշտապես շատ կարճ կտրված եղունգները կարող են հետագայում դրանց սխալ աճի պատճառ հանդիսանալ։ Երկու խոսքով անդրադառնամ նաև եղունգների ձևին։ Հարկ է իմանալ, որ ձեռքերի եղունգները պետք է կտրվեն կորագծով։ Ինչ վերաբերում է ոտերի եղունգներին, դրանք պետք է կտրվեն ուղիղ գծով, որպեսզի երկարելով չվնասեն մաշկը։ Խոսքով ընկա ու չնկատեցի, որ Սուրենի եղունգներն արդեն կտրված են, արագ ու հեշտ, արդյունքում մաքուր և կոկիկ փոքրիկ։ Հավանաբար շատերդ նախանձեցիք Սուրենի մայրիկին, քանի որ հազարից մեկ երեխա է, որ թողնում է իր մայրիկին հանգիստ կտրել եղունգները։ Եթե փոքրիկների եղունգները կարելի է կտրել անգամ այն ժամանակ, երբ նրանք քնած են, ապա մի քիչ մեծանալով շատերը բոյկոտում են այդ գործընթացը։ Երեխային հանգստացնելու համար նախ կտրեք ձեր եղունգները, իսկ հետո նրանը։ Կարող եք նույնիսկ կտրել մեկ ձեր եղունգը, մեկ նրանը, իհարկե տարբեր մկրատներով։ Եթե նա շարունակում է դիմադրել, բացատրեք նրան, թե դա որքան կարևոր է։ Մատնանշեք, որ ձեր ընտանիքում ընդունված չէ երկար ու կեղտոտ եղունգներով շրջելը։ Մեկ այլ տարբերակ էլ կա, առաջարկեք փոքրիկին խաղալիք մկրատով կտրել իր տիկնիկների եղունգները։ Եթե ձեր երեխան ցանկանում է մասնակցել իր եղունգները կտրելու գործընթացին, մի արգելեք, նրան տվեք հին բթացած մի մկրատ կամ խաղալիք մկրատ, թող օգնի ձեզ։ Այստեղ ամենակարևորը ժամանակին դադար առնելն է, եթե ձեր երեխան արտասվում է, ճչում, մի խոսքով թույլ չի տալիս կտրել եղունգները, մի հասցրեք նրան ճղազուկության, նրան մի քանի րոպեով հանգիստ թողեք, իսկ հետո սկսեք ամեն ինչ նորից, սեփական օրինակով, մատչելի բացատրություններով և ուրախ խաղերով։ Քիչ էր մնում մոռանայի, ձեր փոքրիկի եղունգները կտրելուց առաջ չմոռանաք մկրատը եռացած ջրով ախտահանելու մասին։ Վերջ, ասացի։ Դուք երեխա եք ունեցել, մենք շնորհավորում ենք ձեզ։ Ինչ, նա քնելու տեղ չունի, բայց դուք պետք է նախքան նրա ծնվելը գնեիք մահճակալը, այդպես չի կարելի, նույնիսկ միմին վրդովվեց։ Բոլոր նրանց, ովքեր առաջիկայում սպասում են իրենց երեխայի լույս աշխարհ գալուն, ասում ենք, աչքերդ 4 արեք, սովորեք ճիշտ ընտրություն կատարել մանկական մահճակալների բազմազանության մեջ և գնեք նախքան փոքրիկի ծնվելը։ Իմ ու Միմի ամենասիրած գործողությունը սկսված է, մենք պատրաստվում ենք գնումներ կատարել, այսօր մենք գնելու ենք մահճակալ Միմիի համար, քանի որ մինչ օրս նա քնելու տեղ չուներ, այդ նպատակով մենք այցելել ենք Տաշիր առևտրի կենտրոնի 5-րդ հարկ 527 տաղավար Շուշան մանկական աշխարհ։ Շատ ծնողներ մանկական մահճակալ գնելիս ուշադրություն են դարձնում միայն արտաքին տեսքին։ Դա իհարկե սխալ մոտեցում է։ Հաջորդիվ մենք ծանոթանալու ենք, թե ինչ չափանիշներով պետք է ընտրել մանկան համար մահճակալը։ Առաջին ուշադրություն ենք դարձնում այն նյութին, որից պատրաստված է մահճակալը։ Բոլոր ժամանակներում էլ ամենալավ տարբերակը համարվել է փայտը։ Պետք է նկատել, որ փայտյա մահճակալի առանձին հատվածները կարող են պատրաստված լինել այլ նյութից։ Ուշադրություն դարձրեք նաև մանկական մահճակալի խորությանը և հիշեք, որ մանկական մահճակալը անպայման պետք է խորությունը կարգավորող հնարավորություն ունենա։
Նորածինների համար մահճակալի խորությունը չպետք է մեծ լինի, իսկ ահա 1 տարեկանից սկսած մահճակալի խորությունը պետք է լինի 60-ից 65 սանտիմետր։ Մանկական մահճակալի ճաղերի միջև եղած հեռավորությունը չպետք է գերազանցի 7 սանտիմետրը։ Մանկական մահճակալի, այսպես ասած, հատակը պետք է լինի ձողերով, որպեսզի ներքնակը շնչի։ Ինչ վերաբերվում է ներքնակներին, լավ է չգնել սինթետիկ նյութերից պատրաստված ներքնակներ։ Հիշեք, մանկան ներքնակը չպետք է չափազանց հաստ ու փափուկ լինի։ Փափուկ ներքնակը սպառնում է դեֆորմացնել երեխայի ողնաշարը։ Եվ մի կարևոր պայման էլ հիշեք, մանկական մահճակալի կողմերից մեկը ցանկալի է, որ բացովի լինի, որպեսզի երեխային մահճակալի դուրս բերելու գործընթացը ավելի հեշտ լինի։ Ամեն կարևոր պայմանի մասին կարծես թե հասցրինք խոսել, այսուհետ մեր Միմին կարող է հանգիստ քնել այս գեղեցիկ մահճակալի մեջ։ Այո, Միմին ուրախ է ու գո։ Կարծում եմ, մի քանի վարկյանից ես կուրախացնեմ նաև այն հայ մայրիկին, ով իր ձեռքով հայ մայրիկի խմբագրություն բերեց իր և իր փոքրիկի լուսանկարները։ Դիտենք։ Ողջույն սիրելի հայ մայրիկ ծրագիր, ձեր ծրագրում հնչեցված հայտարարությունից հետո ես անմիջապես որոշեցի ուղարկել ձեզ իմ բալիկի պատմությունն ու լուսանկարները։ Ես Աննան եմ, իսկ սա իմ բալիկն է, Ստեփանը, ով արդեն 10 ամսեկան է։ Իմ ստյոպիկը շատ խելացի ու խելոք բալիկ է, նա շատ է սիրում իր մայրիկին ու հայրիկին, թերևս դա է պատճառը, որ նա մեզ երբեք չի անհանգստացնում։ Ստյոպիկը շատ է սիրում լողանալ ու զբոսնել, առավոտյան արթնանալուց հետո նա տեղավորվում է իր քայլակում ու սկսում շրջել տնով մեկ։ Սյոպիկի կողքով ոչ ոք անտարբեր չի անցնում, թե խանութում, թե երթուղային տաքսի մեջ, ամենուր սյոպիկն ուշադրության կենտրոնում է, իսկ մեր միակ ցանկությունը մեր սյոպիկին առողջ ու երջանիկ տեսնելն է։ Մի քանի օր առաջ հանդիպեցի իմ հին ընկերուհիներից մեկին, ով պարզվեց արդեն 2 տարեկան երեխա ունի և սպասում է երկրորդին։ Հենց այն ժամանակ, երբ ես մտածում էի, թե իմ առջև կանգնած կնոջը կարող եմ երջանիկ համարել, նա ասաց. «Չես պատկերացնի, ինչքան եմ հոգնել, երազում եմ մեկը գար ու ասեր. «Դու հանգստացիր, քո բոլոր գործերը ես կանեմ»։ Թող ձեր տունը չլինի ամենամաքուրն աշխարհում, թող մի գործ էլ վաղվան մնա, կամ բաներ, որ առաջնային են, ձեր առողջությունը, ամուսնու և երեխաների հետ անցկացված ժամանակը, գզգզված ու կենցաղային հոգսերից ուժասպառ կինը ոչ ամուսնուն է հետաքրքիր, ոչ էլ երեխաներին, ժամանակ գտեք ձեզ համար, քանի որ մայր լինելը ոչ թե հոգս է, այլ ուրախություն, կհանդիպենք։ Հաղորդման հովանավորն է իսպանական «My Baby» և «Bambino» տակդիրների ապրանքանիշը։ Ուշադրություն, վերջապես աշխարհահռչակ իսպանական իմ դասընկերության մանկական տակդիրները Հայաստանում են։ Նորույթ My Baby, երկկողմանի ձգվող ժապավեններով, գերզգայուն ծածկույթ, պատված հակաբորբոքային և բուժիչ ալոեի շերտով։ Եվս մեկ նորույթ Bambino, Պորտի շրջանում հատուկ կտրվածքով։ Գերզգայուն ծածկույթ, ջրակայուն պոլիէթիլենային արտաքին շերտ, հատուկ չկրտնացնող նյութերով։ Հիշենք, My Baby Bambino, Իսպանիա։ Ուրախ պատմությունները շարունակվում են։ Ծրագիրը սպասարկում է Ռոբա գեղեցկության սրահը։ Ռոբա, երևակայեք այն ամենն, ինչ անհրաժեշտ է կատարյալ տեսքի համար։ Հասցե Կորյունի 11։